վարչպետական էս համակարգը ամենաարատավոր ինստիտուտն է, որը գոյություն ունի։ Ուրեմն քանի դեռ Հայաստանում էս, պաշտոնապես ասում եմ, թող ֆիքսեն բոլոր լրագրողները բան։ Քանի դեռ Հայաստանում այսօրվա գործող վարչպետական համակարգը կա, Դավիթ ջան, Հայաստանում արդար ընտրություններ չեն կարող լինել, ասեմ թե ինչու։ Ուրեմն ապագա մյուս ընտրությունների ժամանակ իմ քայլը Դաշինքի կամ քաղաքացիական պայմանագրի վարչպետները ունենալու են լուրջ դերակատարում, եթե այս համակարգը մնա։ Ինչպիսի դերակատարում, ոչ թե իրանք ռեյտինգով տղեկ են, այլ իրանք սուբվենցիա ծախող, ժողովրդի վրա սուբվենցիան ծախող, որ այ ես վարչապետի հետ այս սուբվենցիան բերեցի, ստեղ ասֆալտ արեցի, դրա համար դուք պետք է ընտրեք մեզ։ Եթե ժողովուրդն հո բան չի ասենք, անշնորհակալ ժողովուրդ չէ՞ մեր ժողովուրդ, ասում է, «Ալա դեզ մարդ է եկավ, մեր հայաց ասֆալտ արեց, այս դպրոցի տանիքը պատրաստեց, բան եւ այլն եւ այլն, դրա համար մենք պետք է ընտրենք իրանց»։ Այդ մարդը ո՞ չի մտածում, որ Խաժակյան Դավիթի վճարած հարկերից է այդ փողը ավակվել, այն մյուսների վճարած, ինքը նայում է մարսպետ, մարսպետը սուբվենցիան բերեց, ինքը լոբինգ արան վարչապետի մոտ, սուբվենցիոն ծրագիր եկավ, այ մեզ փող տվեցին։ Երեք վարչապետը գրել էր 20 քանի միլիարդ դրամ սուբվենցիաներով, հա, գումարա ուղարկվել մարզեր։ Ողջունում ենք, միանշանակ կապիտալ շինարարությունները ուշացել են, պետք է արվի։ Բայց ես ձեզ ասում եմ քաղաքական իմաստով, այս ծրագրերը ժողովրդի վրա ծախվում են որպես մեր կողմից ձեզ տրվող բարիք, տվյալ օրվա իշխանության կապ չունի իմ այսօր, մի կողմնա, մյուս օրնովա էական չի, օրվա իշխանությունը դա վաճառում է այդ ժողովրդի վրա, որ էսի մենք ենք։ Հանրապետականը իր մարզպետական ինստիտուտը այդպես է հզոր պահել, և այսօրվա իշխանությունը մտադրություն չունի այդ ապականված արատավոր ինստիտուտը, որ ընտրովի պաշտոնատար անձին դողում են նշանակված մարդուց, որը մարզպետն է, գյուղապետը, համայնքի ղեկավարը վազում է մարզպետի առաջ, մարզպետ, որը այդ համայնքում չի էլ բնակվում, չի էլ ապրում, նշանակել են այսօր վաղը կարան հանեն, այդ մարդը 5 տարի ժամկետով ընտրվել է գյուղապետ, համայնքի ղեկավար, վազում է դրա առաջ, կարող է գնան դիմի իր ապա մարմիններին, տրադիցիոն ասեմ, տրադիցիան հետևյալն է, մարզում գործող բոլոր իր ապա մարմինները մարզպետի հետ համագործակցում են խորը, և մարզպետի ինչ ասում է, այդ մարդիկ անում են։ Մարսպետն ասում է, գյուղապետի գործերը ուսումնասիրել, ուսումնասիրում են քրեական գործեր հարուցել։ Հա, քույրը լոռու մարզում են, ամարսպետի ցուցումով քրեական գործեր են հարուցել նախկին գյուղապետերի վրա։ Պարզ է, գյուղապետերը սրբեր չեն, բայց պրակտիկայի հարցն է։ Այսինքն, երբ որ ասում է Հայաստանն արդեն ժողովրդավարություն է, ես ասում եմ հետևյալը, քանի դեռ Հայաստանը մի 5 համապետական, 5 տարի, 5 տարի, որով ընտրությունը ինչ-որ իշխանապողություն լինի կամ ձևավորվի մարմիններ, մենք չենք կարող պնդել, որ Հայաստանը ժողովրդավարություն է։ Եվ ես կրկնում եմ, ես մարզպետների սյուտը եթե չփոխվի, հիմա տեսեք ինչ են ասում, սահմանադրություն փոխենք, բան, խոսակցություն կա մարզպետների սյուտը վերացնելու մասին։ Չէ, ի՞նչ են անում, Հայաստանը ունիտար երկիր չէ, Դավիթ ջան, որ ասենք անծայրածից, ասենք Սիբիրները, բան, այնտեղ ռեգիոնա, մենք չհեռու ենք, մի հատ ուսումնասիրենք, բան, փոքր երկիր է Հայաստանը, բանը, կներեք ասեմ, ունիտար, ֆեդերալ երկիր չէ, ունիտար երկիր է, և այդ առումով մարզպետը ով է, այդ ինչ անում, ես ձեզ ասեմ, նախապատմությունն էլ ասեմ, որ մարդիկ իմանան։ Ուրեմն ՀՀՇ-ի ժամանակ ադրվելից ինստիտուտը համայնքները որոշել են շատ մանր փոքր համայնքներ ունենալ, 900-ից ավել համայնք են ունեցել, փոքր չզարգացող բաժանիր, որ տիր է սկզբունքով, ինչքան մանր, այնքան թեր զարգացող, և կախվածության մեջ եղած կենտրոնական իշխանությունից, մարզպետից, ընտրությունների ժամանակ վերարտադրվում, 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 ու այդպես 30 տարիա վերարտադրվում են։ Հիմա հարց են տալիս նոր Հայաստանում, նպատակ կա այդ ապականված համակարգից ձերբազատվելու, ես չեմ տեսնում, այս համակարգը դզել է այս իշխանությանը, հենց եկել են ասում են, ա դե բանա, բան տեսնում են, հենց յոլա գնանք տենակել են, ինչա է, ինչա լինում, բա այսինքն մի բան արի ֆիքսենք, որ այդ սուբվենցիաները ժողովրդի վրա ծախվում է որպես օրվա իշխանության բարի կամք, սրբերը որոշել են, որ ձեր համար ասֆալտներ անեն, իմացեք սիրելի ժողովուրդ, սա ձեր վճարած հարկ, ձեր փողերը հետ է գալիս, ոչ մի մարզպետ, ոչ մի բան իրանից չի ներկայացնում, որ ձեզ ասի, որ այդ ես եմ արել, այդ ես եմ, ես տիպեմ, բան, այդ իմացեք, որ այդ մարզպետի շնորհքը չի։ Այս մեկ և երկրորդը նաև ուղերձ է իշխանությանը, որ այս ապականված համակարգը պետք է վերանայի։ Հայաստանում, տեսեք, ամեն օր խոսում են դատա իրավական համակարգ, դատա իրավական համակարգ, այս մարզպետական համակարգից քաղցկեղ բան տարածքային կառավարումը Հայաստանում, տեղական ինքնակառավարում, եթե չվերապոխվեց, Հայաստանը երբևէ չի կարող համարվել ժողովրդավարական երկիր։ Եթե ժողովրդավարություն սկսում է տեղերից, փոքր տեղերից, եթե փոքր տեղում դու ժողովրդավարություն չունես, մեծում չես կարող ունենալ։ Այդ ո՞նց է, որ ընդդիմությունը, օրինակ, մենք դժվարություն ունի մարզերում, գյուղերում համայնքի ղեկավարի թեկնածու առաջադրելու։
Այդ ո՞նց է։ Որտե՞ղ մտածում են, որ չի հասնի իրանց այդ ֆինանսը։ Մեր կուսակցությունում դու ես զբաղվում դրանով, Դավիթ ջան։ Քիչ ես կարողանում մարդ գտնես, մենք մարդ առաջադրենք, երրորդ ուժն է։ Ինչի՞ են առաջադրվում։ Ընդ որում ես այդ տենդենսը զգում եմ, որ բոլոր այն համայնքներում, որտեղ ինչ որ մարսպետի հետ կոնֆլիկտ ունի համայնքի ղեկավարը, մենակ այդ ժամանակա մտածում դիվերսիֆիկացնի իր։ Եթե չէ իշխանության հետ է, չէ՞ ուզում։ Եթե չէ ինքը իշխանության հետ է, որ այդ սուբվենցիան բերի։ Այսինքն էլի բոլորը ուզում են լինել իշխանության հետ։ Այսինքն ի՞նչ է փոխվել այդ առումով։ Նախորդ եւ այսօրվա իշխանությունը դեմ չի առանձնապես այդ ծառայությունից օգտվի։ Դե հիմա իմ ասածը սաղդայա, այսի էլի իշխանություն ջան, եթե դուք նույն սերժական համակարգի ռեսուրսներից պետքա օգտվեք, դա ձեզ դզի խոսքի։ Ինչ ենք մենք անում, էլի մենք ունենք քաղաքական կամ ժողովրդական երկիր կառուցելու։ Եթե հա դիշերցերեք ձեր հետ ենք եկեք կառուցենք այդ երկիրը։ Եթե չէ, եթե ձեզ սերժի կարած կոստյումը դզած պետքա տենց դրա հակած լրվեք, մենք բնականաբար դրա դեմ պայքարելու ենք։ Մենք չենք կարա դա բան անենք, աչք փակենք դրա դեմ, ասենք դե լավ, Սերժը լավ չէ հակնեմ, հիմա Նիկոլը լավ է հակնում, թող։